Վախի շնչառություն։ Այո, սիրելիներս, գիտնականները կատարել են շատ հետաքրքիր հետազոտություններ եւ պարզել են, որ շնչառության ռիթմը փոփոխվում է տարբեր էմոցիաների կամ տարբեր զգայությունների ժամանակ։ Եվ հատկապես վախի դեպքում կամ ագնապի մարդը սկսում է հեվոցային կամ բերանով կամ կարճ մակերեսային շնչել կամ ընդհանրապես կարող է պահի տակ կծկվել ու շունչը պահել։ Եվ այդ դեպքում ինչ է լինում, սիրտը սկսում է ռիթմը արագացնել։ Դրանից մենք ավելի ենք ընկնում տագնապի ու անհանգիստ վիճակի մեջ։ Այնուհետև խախտվում է այս դեպքում գլխի նորմալ թթվածնի յուրացումը, ոչ թե միայն մատակարարումը, այլ ուղեղի կողմից թթվածնի յուրացումը։ Այս դեպքում ենթագիտակցորեն մեր օրգանիզմին թվում է, թե իր հանդեպ ինչ որ ագրեսիա է գործում։ Շուտով կարող է մահանալ։ Սիրտը ինչու է արագացել։ Կարող է հիմա մահանալ։ Եվ այս խնդիրը ցավոք շատ է կապված շնչառության ռիթմի խախտման հետ, որը ոչ ոք չի ընկալում ու չի հասկանում որպես հիմնական պատճառ։ Միայն համարում ենք, որ ստրեսն է։ Այո, կարող է լինել արտաքին ազդակ, բայց քրոնիկ վախերի տագնապների դեպքում դա վերածվում արդեն նմանատիպ խախտված շնչառական ռիթմի։ Մենք օգնում ենք հասկանալ պատճառները վախի առաջացման, որը կապված է շնչառության ռիթմի հետ, եւ դուք դա չեք գիտակցում, որից հետո տրվում է ձեզ համար հատուկ կազմված ծրագիր։ Շատ հաճախ բավարար է կարգավորել շնչառության ռիթմը եւ դրա հետ կապված սրտի ռիթմերը, եւ դուք հանգստանում եք։ Համար առաջին օրենքը հանգստացնող կամ պարասիմպաթիկ ներվը բերել բալանսի։ Անհրաժեշտ է ընդհանրապես ճիշտ արտաշնչել ստոցանյով, կատարել խորը ներշունչ։ Քթով, բնականաբար տագնապի ու վախի ժամանակ դուք դա չեք անում։ Ուղղակի հանեք մաս։ Եթե լարված եք ու ամբողջությամբ չի ստացվում ստոցանին հետ տանել։ Ամեն խորը ներշունչի հետ դուք կզգաք ինչպես է հանգստանում գլխուղեղը։ Միակի կան բազմաթիվ հակաստրես կամ հակավախ վարժություններ, որոնք մենք տալիս ենք հատուկ ծրագրերի ձևով, բայց պատճառը պարզել ինչու է խախտվում հենց ձեզ մոտ շնչառության ռիթմը, կարող եք մեր մասնագետների մոտ գրեք վախ բառը եւ մենք կապնենք ձեզ հետ ու կտանք հատուկ ծրագիր հոգեֆիզիոլոգիական եւ էմոցիոնալ կարգավորման համար։